Փառք Քրիստոսին։ Ամեն։ Շնորհակալ եմ Տերոջից, որ Աստված տվեց եւս մեկ հնարավորություն իր արչեւ տնելու եւ իր Սուրբ խոսքով կիսվելու ձեզ հետ։ Ինձ համար մեծ պատիվ է Աստծո Սուրբերի հետ հաղորդակցությունը։ Եվ սա Աստծո մեծագույն շնորհներից մեկն է, թեկուզ այսօր մենք չենք գնահատում, չենք հասկանում այնպես, ինչպես պետք է։ Եթե լրիվ չգնահատենք, այստեղ չենք լինի։ Բայց որ այնպես չենք գնահատում, նեղության օրերը կգան ու մենք արդեն կհասկանանք, թե ինչ էր մեզ շնորված այսօրվա համար։ Եվ այսօր մենք ունենք հրաշալի թեմա, մեր թեման միշտ Քրիստոսի անվան շուրջն է, եւ մենք պիտի խոսանք Ֆիլիպեցիից թղթից, եւ պիտի խոսենք առաջին Կորինթացի 15-րդ գլխից։ Ֆիլիպեցիից թղթի մեջ Պողոս Առաքելը ներկայացնում է իր ձեռքբերումների, իր կրթվածության եւ իր հնարավորությունների մասին։ Ինքը ասում է, որ ինքը ինչ որ ուներ, ինչ գիտություն որ ուներ, ինքը աղբ համարեց Քրիստոսի գերազանց գիտությունը ունենալու համար։ Ֆիլիպեցիից թուղթ, 3-րդ գլուխ, 7, 8, 9, 10 խոսքեր։ Եվ այս կապակցությամբ ինքը զարմանալի ձևով ներկայացնում է այդ մեծ գիգանտը, որը որ իր խոսքի, իր վկայության հիման վրա գամաղիելի ոտքերի տակ նստած սովորած անձնավորություն։ Այսինքն մեկը, որ ուներ կրթություն։ Իմիջիալից ասեմ ձեզ, որ Կիլիկիան որպես Հայաստան, ինքը Տարսոն քաղաքը, որտեղ ծնվել էր Պողոս Առաքյալը, հռոմեական ընկայսության 3 բարձրագույն ուսումնական հաստատություններից մի կենտրոնն էր, որտեղ որ բարձրագույն ուսումնական հաստատություն կար, եւ ասենք Պողոսը ստացել էր կրթություն։ Տարսոնը հասարակ տեղամաս չէր, որտեղ որ Պողոսը ծնվել էր եւ ապրել։ Եվ հիմա Պողոսը սա ներկայացնում է, ասում է, ինձի համար ամեն բան աղբ համարեցի, որպեսզի Քրիստոսի գերազանց գիտությունը ունենամ։ Ռուսերեն գրված է. «Ради превосходства познания Иисуса Христа»։ Այսինքն առավելության համար Քրիստոս Հիսուսի անվան ճանաչողության։ Եթե հայերեն գրված է գիտության, այնտեղ սա ներկայացնում է որպես ճանաչողություն, այսինքն ճանաչել։ Ինչպես մենք գիտենք, մենք էստեղ, մենք կարող ենք էստեղ շատ բաներ իմանալ, սովորել եղբայրների եւ քույրերի միջով, բայց ճանաչողություն մենք չենք կարողանա ոչ եղբոր, ոչ էլ քուրիկի միջոցով ձեռք բերենք։ Չենք կարողանա։ Ճանաչողություն մարդը ձեռք է բերում միայն մի դեպքում, երբ որ ինքը անձամբ շփվում է տվյալ անձնավորության հետ։ Տվյալ պարագայի մեջ մենք տեսնում ենք, որ մարդը պիտի շփվի Աստծու հետ։ Եթե մարդը Աստծու հետ չշփվեց, նա չի կարողանա ճանաչողություն ունենալ։ Պողոսը ներկայացնում է. ամեն բան աղբ համարեցի։ Այսինքն իր բոլոր կրթվածությունը, այդ ամբողջ մեծությունը, ինչ որ ինքը ուներ, ասում ասա ոչինչ է, որովհետև ինքը տեսավ, որ դրանով ինքը չի կարա ճանաչի Աստծուն։ Եվ պետք է ճանաչել Աստծուն։ Շարունակում է այսպես. «Որպեսզի ճանաչեմ նրան, ում Քրիստոսին, եւ անոր հարության զորությունը, անոր չարչարանքներին մասնակից լինելը, անոր մահվանը տնկակից լինելով»։ 4 բան, 4 բան, որի վրա այսօր մենք պիտի ուշացում դարձնենք։ Առաջինը, որպեսի ճանաչեմ նրան։ Գիտեք, երբ որ ես Մոսկվայում սովորում էի համալսարանում աստվածաբանական, այս համարի վրա Աստված իմ հայացքը սևեռեց մի քույրիկի միջոցով, անունը Լյուբա, եւ ինձ հարց տրվեցավ. ինչու է գրված այսպես, որպեսի ճանաչեմ անոր անունը, որպեսի նրան ճանաչեմ։ Чтобы познать его. Սենց, որպեսի նրան ճանաչեմ։ Ինչու՞։ Էս մի համարը, էս մի խոսքը, էս մի հարցը առիթ հանդիսացա, որ անընդհատ իմ մեջ հնչում էր. Ինչու՞ է գնաց, որպեսի ես նրան ճանաչեմ։ Սիմֆոնիա չկար ձեռքիս տակ, գնացի աստվածաշունչը բացեցի եւ սկսեցի տնտղել։ Գտա այդ տեղամասը, Ֆիլիպեցի թուղթ, 3-րդ գլուխ, գրված է, որպեսի ճանաչեմ նրան։ Եվ նրա հարության զորությունը, ով չի ուզում այստեղ ճանաչի Քրիստոսի հարության զորությունը։ Հռոմացի ստղթի 6-րդ գլխի մեջ գրված է այսպես, որ եթե Քրիստոսը մեռավ եւ հարություն առավ, ապա մենք էլ պիտի քայլենք նորոգված կյանքով։ Այսինքն նրա մեռնելու հարություն առնելը հետեւյալն էր, որ մենք նրա հետ մեռնում ենք եւ հարություն առնում, եւ մեր հարություն առնելը ապացուցվում է մի բանով, որ ես ու դու քայլում ենք նորոգված կյանքով։ Նորոգված։ Մենք ունենք համակարգիչներ, այսօր համարյա բոլորը հասկանում են դրանից, եւ այնտեղ կա մի հատ այսպեսի ֆունկցիա՝ restart։ Այսինքն միացնում անջատում է համակարգիչը եւ ինքը իրան մի հատ այսպեսի մաքրում է, այսպես մի հատ ուժ է տալիս իրան։
Այսպեսի ռեստարտ հաճախակի մարդուն պետք է իր հոգևոր կյանքի մեջ, իր հոգևոր արժեքների մեջ։ Հասկանում եք թե չէ, եւ սա նորոգվում է, նորոգվում է, ինքը նորոգվում է, եւ այսպեսի process կատարվում է, երբ որ դու Քրիստոսի հետ հարություն ես առնում։ Քո հարությունը այդպես ինչ է, որ ինչ որ ամպրոպներ ունի, ինչ որ կայծակներ խփի, ինչ որ հրաշքներ կատարվի, դու տեղովդ հրաշք ես։ Դու այնքան մեծ հրաշք ես, քեզ էլ պատկերացնի, թե ինչ հրաշք ես դու։ Եվ քո մեջ կատարվում է ռեֆորմացիա, տրանսֆորմացիա քո մեջ կատարվում, մի բան քո մեջ փոփոխությանը ենթարկվում։ Եվ այս փոփոխությունը ոչ ոք չի կարա նկատի բացի քեզանից։ Ասեմ քեզ մի գաղտնիք։ Մարդիկ նայում են քեզ, թվում է թե դու անընդհատ նույն սխալը թույլ ես տալիս։ Ոչ ոք չի նկատում, թե ինչ է կատարվում քեզ հետ, բայց մենակ դու գիտես, որ այդ սխալը դու արդեն այնպես չես թույլ տալիս, ինչպես առաջ։ Հիմա քո կյանքի մեջ այդ սխալը շատ քիչ է, բայց դա կա։ Ուրիշները նկատում են քո կյանքում, որ դա կա, բայց դու նկատում ես, որ դա կա, բայց դա շատ քիչ կա։ Ինչ է կատարվել քեզ հետ։ Այ այդ ռեֆորմացիան քեզ հետ կատարվում է։ Այ այդ անտեսանելի աշխատանքը, որ Սուրբ Հոգին կատարում է, կատարվում է քեզ հետ։ Եվ դու ստանում ես զորությունից զորություն, հավատքից հավատք, հույսից հույս, փառքից փառք։ Հասկանում եք, ուրիշը քո փառքը չի կարա տեսնի, այդ մոմենտը չի կարա տեսնի, բայց դու տեսնում ես, որ քո կյանքում փառքը էլ նույնը չի, ավելի փառք է արժանանում։ Ոչ թե Սուրբ ես դրա համար, այլ սա Աստծո անվան ճանաչողության փառքի դիտությունն է գալիս քո մոտ։ Հիշում եք այս խոսքը։ Երկրորդ Կորինթացից թուղթ, 4-րդ գլուխ, 6-րդ խոսք, գրված է այսպես. Երբ որ Աստված հրաման տվեց, որ խավարիցը լույս ծագե, ինքը իր անվան փառքի դիտության լույսը մեզ սրտերի մեջ ծակեցրեց Հիսուս Քրիստոսի դեմքում։ Մեզ պետք է ճանաչել Աստծո փառքը, բայց ինչպես ճանաչել, եթե այդ փառքին մասնակից չենք լինում։ Բանից պարզվում է, մենք այդ փառքին մասնակից լինում ենք։ Եվ ամեն անգամ, ինչքան որ Աստծո հոգու աղթանակը գալիս է մեր մեջ, մենք այդքանով սկսում ենք մասնակից լինել Աստծո փառքին։ Եվ այսպես 4 կետ, առաջինը, որպեսզի ճանաչեմ նրան, Քրիստոսին։ Երկրորդը, որպեսզի ճանաչեմ նրա հարության զորությունը, ում հարության զորությունը, Քրիստոսի հարության զորությունը։ Երրորդ կետ, որպեսզի ճանաչեմ նրա չարչարանքներին մասնակից լինելը։ Այսինքն ում չարչարանքներին մասնակից լինելը, Քրիստոսի չարչարանքներին մասնակից լինելը։ Չորրորդ կետ, նրա մահվանը տնկակից լինելով։ Երբ որ ես այս խոսքը պինդ բռնեցի, Սուրբ Հոգին ինձ մի խոսք ասեց, նա ասեց. Դու ուզում ես միանգամից ճանաչես Քրիստոսին, չես կարողանա։ Այդ 4 կետը պիտի շրջես։ Եվ ես քո կյանքի մեջ պիտի սկսեմ գործել 4-րդ կետից որպես առաջի։ 4-րդ կետը դա Քրիստոսի մահվանը տնկակես լինելն է։ Ինձ Սուրբ Հոգին ասեց, եթե մեկը քո ոտքը տրորի, դու կարող ես նրա գլուխը տրորես։ Եթե դու չես կարողանում ներես, զիջես, եթե դու չես կարողանում զսպես քեզ, դու չես կարա Քրիստոսի մահվանը տնկակից լինաս լինես։ Առաջինը, որ պիտի կատարվի, դա Քրիստոսի մահվանը տնկակից լինելն է։ Նոր սրանից հետո երկրորդ պարագան, որը որ այդ ցուցակի մեջ կոչվում է սա, նրա չարչարանքներին մասնակից լինելը։ Հիմա նայեք, եթե ես կամ դու, մենք դեռ մեռած չենք, մեր վրա ազդում է այս աշխարհի տարերքը, եւ մենք կոնկրետ հանդիպում ենք փորձության X անձնավորության միջոցով։ Եթե մեր դեմ կանգնած է որևիցե մեկը, որով մենք փորձվում ենք, ապա մենք ավտոմատ ձևով ագրեսիվ տրամադրվում ենք այդ մարդու հանդեպ։ Եվ ինչ է կատարվում նրա փոխարեն, որ մենք Քրիստոսի չարչարանքին մասնակից լինենք, մենք տալիս ենք չարչարանք։ Այսինքն մենք ավելի ենք պատասխան տալիս հետ անձնավորությանը, քան թե պատրաստ ենք նրանց կողմից կշտամբանք կրելու։ Դա հեշտ բան չէ, որպեսզի մարդը Քրիստոսի մահվանը տնկակից լինի։ Հապա հիշեք Պողոս Առաքյալին, այդ ծերունին, այդ պատկառելի անձնավորությունը, այդ հոգևոր աշխարհի գիգանտը, այդ առաքյալներից ամենատարապյալ առաքյալը, այդ ամենանվիրյալ անձնավորությունը, վերջի դատավորության ժամանակ անակնկալ մի ապակ ստացավ իր դեմքին։ Եվ այդ ահռելի հոգևոր մեծության, այդ մեծ ծավալի մեջ նա հանկարծակի իմիջ, այսպես ոնց որ ասած, միամից հարվածը ստանում ասեց, սպիտակեցրած պատ, ծեփած պատ, ուսեն գրված է պատբիլյոնայա սենա, սպիտակեցրած պատ, որովհետև այդ բանը, պերասվիշենիկ,
Քահանայպետը ալևոր էր։ Դրա համար նա ասեց. «Սպիտակեցրած պատ դու նստել ես, որպեսզի օրենքով դատես, բայց օրենքին հակառակ հրամայում ես, որ ինձ խփեն, Աստված էլ քեզ պիտի խփի»։ Մենք հիմա նայում ենք ուր մնաց առաքելական այդ հզորությունը, այդ Աստծո այդ շփումը, այդքան պոտենցիալը փորձի, այդքան բուժիշեստվի, այդքան ճանապարհորդությունները հոգևոր ուր մնաց։ Հասկանու՞մ եք, դա շատ ծանր երևույթ է, դա շատ դժվար բան է։ Հապա հիշեք Քրիստոսին, Քրիստոսի մեռնելու մասին, որպեսզի քննարկվի հարցը, եկել էին երկու գիգանտներ՝ Մովսես Մարկարեն եւ Եղիա Մարկարեն։ Եկել էին եւ Քրիստոսի հետ քննարկում էին իրեն այս աշխարհից դուրս գալու վերաբերյալ։ Դու որպեսի մասնակցես Քրիստոսի մահվանը, քեզ պետք է խոր սուրբ հոգու զորություն, ուժ, որպեսզի դու կարողանաս դա գնաս։ Հենց այս պրոցեսը քո կյանքում կատարվում է, քո կյանքում կատարվում է երկրորդ պրոցեսը։ Այսինքն դու սկսում ես մասնակցել Քրիստոսի չարչարանքներին։ Ինչպես։ Դու կարծում ես, որ Քրիստոսը պիտի գար երկրի վրա, եւ երկրի վրա, երբ որ նա սոված լիներ, նա մի քտոր հաց պիտի տայի։ Կամ էլ ինչ-որ մեկը ձերկ վրա բերես նրա վրա, ու այդ ժամանակ դու պիտի գնայիր նա պաշտպանեիր։ Ես հիշում եմ, երբ որ մեզ մոտ Վանաձորում ուսումնասիրում էին պարսկերենից թարգմանելով Խաչ և Սուր գիրքը, Դեվիդ Վիլքերսոնի կողմից այսպես հեղինակավորված այդ գիրքը Նյու Յորքի բանդաների մասին, երբ որ Նիկի Կրուզը ապաշխարում է Քրիստոսի վերաբերյալ, տեսնելով ֆիլմ Քրիստոսի մասին, ինչպես են Քրիստոսին գանակոծում, նա ասում է, եթե ես ու իմ կոմանդա լինեինք այնտեղ, մենք Հիսուսին կպաշտպանեինք։ Սա Նիկի Կրուզի խոսքերն է։ Ու քո մեջ դու կարծում ես, որ Քրիստոսը անպայման երկրի վրա պիտի լիներ, որպեսզի դու կարողանայիր նաև պաշտպանել, որպեսզի նա նեղությանը մասնակից լինեիր, այդպեսի բան գոյություն չունի։ Այսօր երկրի վրա ցանկացած իրադրություն, եթե դու ասում ես, կարա լինի Աստծո համար։ Մի քիչ կանգնենք, ուրիշ միտք արտահայտենք եւ հետո սա կշարունակենք։ Բարեկամ, գրված է Հռոմացի թղթի մեջ, որ եթե մեկը օրը օրից տարբերում է, Տերոջ համար է տարբերում։ Եթե մեկը օրը օրի չի տարբերում, Տերոջ համար չի տարբերում։ Եթե մեկը սոված է մնում, չի ուտում, Տերոջ համար չի ուտում, որովհետև գոհանում է։ Եթե մեկը ուտում է, կուշտ է, Տերոջ համար է ուտում, քանի որ գոհանում է։ Եթե դու որևիցե գործողություն կատարում ես գոհանալով Աստծուց, դու դա անում ես Աստծու համար։ Մի հատ պրիմիտիվ բան ասեմ, եթե դու գոհանալով ուտում ես քո տան հացը, դու ուտում ես Քրիստոսի համար։ Ինչ դու անում ես Քրիստոսի համար։ Դու ինչ գործողություն կատարում ես, եթե դրա մեջ կա գոհություն, դա Քրիստոսի համար է։ Հիշի սա, մեկ անգամ միշտ հիշի, այն, որտեղ չկա գոհություն, դա քեզ համար է։ Ցանկացած գործողություն, որի մեջ չկա գոհանակություն, դա քեզ համար է։ Որի մեջ կա գոհություն առաստված, դա Քրիստոսի համար է։ Դրա համար դու այստեղ երկրի վրա, բոլոր պրոցեսների մեջ, դա լինի խանութում, դա լինի փողոցում, դա լինի եկեղեցու մեջ, դա լինի որևից այդեղ ծառայության ընթացքում, ինչ որ կատարես, ինչ կատարվի քեզ հետ, Քրիստոսի համար է։ Դու կարող ես նրա չարչարանքներին մասնակից լինել ու Պողոսի նման ասել, ես լրացնում եմ Քրիստոսի չարչարանքները իմ մեջ, լրացնում եմ։ Դու էլ կարող ես լրացնել Քրիստոսի չարչարանքները քո մեջ։ Հիշի, երբ որ մարդկանց ասում ես Քրիստոսի մասին, նրանց ասում ես, դու հավատում ես, որ Քրիստոսը մահվահացել է, խաչվել է ամբողջ աշխարհի համար, այո, իսկ քեզ համար մարդիկ կաշկանդվում են։ Անընդհատ ես նկատում եմ, որ մարդը որպես պերսոնալ Քրիստոսի կողմից փրկագործության կին, ինքը կաշկանդվում է, ինքը մտածում է, նա մեռել է բոլորի համար, հետ ասում ես Քրիստոսը անձամբ քեզ համար, մարդը ոնց որ ստիպողական ինքը նոր սկսում է ընկալել, որ անձամբ իր համար Քրիստոսը մահացել է, անձամբ քեզ համար, անհատապես Քրիստոսը մահացել է եւ անհատապես քեզ համար հարություն առել։ Եվ եթե դա այդպես է, հիշի, դու երբ որ Քրիստոսի համար որևիցե գործողություն կատարում ես, բացարձակ ինքնափառավորվում, ինքն է երևում, ու դու նրա չարչարանքներին ստեղ կարաս մասնակցես ու քո կյանքի մեջ լրացնես նրա տառապանքները, որովհետև ոչ թե դու, այլ նա պիտի ապրի քո փոխարեն։ Ոչ թե դու, այլ նա պիտի ապրի քո փոխարեն։ Երրորդ կետը, որի մասին մենք ուզում ենք, որպեսզի մենք միասին նայենք, դա սա է՝ անոր հարության զորությունը։ Հիշի, առաջինը մահն է գալիս մարդու մոտ, որպեսզի մարդը մեռնի աշխարհի տարերքի համար։ Եվ մեռնում է ոչ թե ինչ-որտեղ հարևանի այգում, այլ մեռնում է ինքը իր մեջ, իր մտքերի մեջ, իր սրտի որոշումների մեջ, իր զգացմունքների մեջ, իր մեջ։ Այս մեծ աշխատանքը կատարվում է քո մեջ, սա չի կատարվում ինչ-որ ուրիշտեղ։
Հռոմացի ստուգտը ասում է, երբեք սրտիդ մեջ չասես, ով կելն է երկինքը, որպեսի Քրիստոսին իշեցնի, կամ ով գիշն է դժողքը, որպեսի Քրիստոսին մեռելներից բարձրացնի։ Ինչ է ասում հավատքի խոսքը, այսօր քեզ մոտ է, քո սրտիդ մեջ է եւ քո շուրթերին։ Այսինքն սա քո մոտ է, այսինքն սա քո մեջ է կատարվում, այսինքն Սուրբ Հոգին այսօր քեզ հետ այդ աշխատանքը տանում, քեզ հետ, հեռու չի, ուրիշ տեղ չի, քո մեջ այս պրոցեսը կատարվում։ Եվ ոչ ոք այս ձեռքը չի տեսնում, ցավոք սրտի դու նույնպես չես տեսնում։ Բայց մի օր մտալում ես, որ դու էլ նա չես, էլ են մարդը չես, մի օր դու նկատում ես, էլ չես կարողանում բարկանաս, մի օր նկատում ես, որ էլ խաղաղությունը չի կորչում։ Հիշում եմ, մի եղբայր պատմեց այսպեսի բան, ասում է, երբ որ երկար շարժը եղավ, ես ասում եմ, տուն եմ գալիս, ապրում եմ 4-րդ հարկում, ունեմ երեխաներ, կինս տանն է, փոքր են, բոլորը փոքր են երեխաներս, ասում եմ, գալիս եմ տուն, տեսել եմ շենքերը փլված, տեսել եմ սայլակ, երեխայի սայլակ փլատակների տակ մեքենաներ, ծանր վիճակ է, մարդիկ խառնված իրար, ու ասում եմ, ուզում եմ անհանգստանամ, չեմ կարողանում։ Ասում եմ, Աստված ջան, այսքան ես անտարբեր եմ իմ ընտանիքի հանդեպ։ Չէ, ո՞նց ես անտարբեր, դրանց համար պատրաստ եմ բեռնելու, բայց ի՞նչ է կատարվում, խաղաղությունը, վստահությունը Տերոջը հանդեպ, վստահություն, որը չի թույլ տալիս, որպեսզի դու շեղվես։ Եվ այսպես, առաջինը մահը, երկրորդը Քրիստոսի չարչանակներին մասնակից լինելը, եւ ահա երրորդ կետը խիստ կապված է սրա հետ, անոր հարության զորությունը։ Դու ուզում ես Քրիստոսի հարությունը քո մեջ երևա։ Մարդիկ մի շփոթվում են, ասում են, որ այ եթե ես մոտենամ, մեռելին ասեմ, վեր կաց Քրիստոսյանով, ունա վեր կենա, ես ուրեմն ես այդ հարության զորությունը ունեմ, այդպես չի։ Դու կարող ես մեռած չլինել եւ պատրաստի անոթ լինել դժոխ գնալու համար, բայց ունենալ Աստծո հոգու պարգևները, եւ Աստծո հոգու հավատքի, մարգարեության, հրաշագործության ու բժշկության պարգևը քո մեջ լինելով հանդերձ, դու կարող ես ասել մեռելին եւ նա կկենթանանա, իսկ դու անպատճառ դժոխ կգնաս, եթե չես ապրում Քրիստոսի հետ։ Հանկարծ չմտածեք, Աստծո հոգու տված պարգևները ձեզ պիտի փրկի։ Անոնք կարող են ձեզ օգնել, որպեսզի դուք փրկագործության մեջ գտնվեք, բայց անոնք ձեզ չեն փրկում։ Ձեզ փրկում է Սուրբ Հոգին, ձեզ փրկում է Քրիստոսի արյունը, եւ դուք Քրիստոսի տված պարգևների միջոցով գալիս եք այն դիրքի, որը որ ձեզ տանում է փրկագործության։ Պարգևը չի փրկում, դուք պտուղով պիտի ցույց տաք, թե ով եք դուք։ Եվ այսպես, անոր հարության զորությունը, հարության զորությունը քո մոտ արտահայտվում է, երբ որ քո կյանքը արդեն նորոգված է, նորոգված իրավիճակ, այստեղից կտրուկ ուզում եմ զուգահեռական հասկացնենք իրար հետ 15-րդ գլխի հետ առաջի կորինթացի թղթի 42 խոսքից գրված է այսպես. Այսպես էլ մեռելների հարության ժամանակ, լսեք ինչ է ասում, այսպես էլ մեռելների հարության ժամանակ, ուշադիր լսեք, աղաչում եմ ձեզ ուշադիր եղեք, շատ կարևոր ասա, մի հատ գաղտնիք այսօր ձեզ կբացվի, գրված է այսպես. ցանվում է ապականացում, հարություն է առնում անապականացում։ Հիմա վերցնենք առաջի քառորդից առաջի խոսքը։ Առաջի քառորդից առաջի խոսքը Քրիստոսի մահվան տնկակից լինելն էր, հիշում եք, Քրիստոսի մահվան տնկակից լինելը։ Հիմա տեսեք, ցավում է ապականացու, այս առաջի խոսքը մահը դնում ենք կենտրոնում, հարություն է առնում անապականացում, ստացվեց որ ապականացում, մահը անապականացում, այսինքն եթե մենք չմեռնենք, մենք ապականություն չենք տեսնելու։ Այս ժողովուրդ, նայեք ուշադիր, իմ սիրելի բարեկամներ, եթե դու չմեռնես, դու չես տեսնելու ապականություն, իսկ հարության սկզբի քայլը ապականությունն է, դա պիտի կատարվի։ Քրիստոսը ասեց, եթե ծորենի հատիկը ընկնի ու չմեռնի, այսինքն ապականություն չտեսնի, չի բերելու պտուղ, իսկ քեզ պտուղ պետք է, քեզ անպայման պտուղ պետք է, դու ինքդ չես կարողանա գող լինել քո կյանքից, իր անձի աշխատության պտուղը տեսնելով պիտի կշտանա, իմ արդար ծառած իրեն գիտությամբ շատերը պիտի արդարացնե, վասնզի ինք անոնց մեղքերը պիտի գրե, Եսայի մարգարություն 53:11։ Բարեկամս, հիշի, դու խիստ պարտադիր ես, որպեսզի քո անձի աշխատության պտուղը տեսնես, բայց անձի աշխատության պտուղը կախված է ապականությունից, իսկ եթե դու չմեռնես, ապականություն չես տեսնելու, չի պտելու քո սերմը, չի պտելու, որպեսզի արմատ բերի։ Իսկ հիմա կանգնենք այստեղ, միտեղ լայնացնենք սահմանները, դու գիտես, որ երբ որ դու մեռնում ես ու սկսում ես պտել,
Քեզանից գալիս է վատահոտություն։ Քեզանից գալիս է վատահոտություն։ Քո շրջապատը նկատում է բաներ քո կյանքի մեջ, որ անգամ դու չես նկատել դա։ Քո շրջապատը քո կյանքից նկատում է էքսցենտրիկ գործողություններ, որ առաջ քո կյանքում կարած չլներ, ես ինչ ա կատարվում։ Ոնց ես ասես բաները ընդունակեմ, ինչ որ վատ բաներ են կյանքում կատարվում։ Ես այնպեսի բաներ եմ տեսնում, որ զզվում եմ ինքս ինձանից։ Ես այնպես բաներ եմ տեսնում, որ սա վայել չի ոչ մենակ քրիստոնյային, այլ սովորական մարդուն վայել չի։ Ես ինչ ա կատարվում ինձ հետ։ Բարեկամ, կատարվում այն, որ աչքերդ բացվել են։ Կատարվում այն, որ դու տեսնում ես այն, որ երբեք չես տեսել։ Կատարվում այն, որ դու արդեն երջանիկ ես, Աստված բացել է քո հոգու աչքերը, ու դու լույսի տակ, Քրիստոսի լույսի տակ սկսում ես տեսնել այն, ինչ որ երբեք ոչ ոք չի տեսնում։ Ու բոլորը խապված գնում են դեպի դժոխք։ Բայց դու երջանիկ ես, որովհետև այդ գաղտնիքը քեզ բացվել է, բացել է։ Ու դու սկսում ես տեսնել քո ապականությունը, ու դրանից գալիս է վատահոտություն։ Մեկ էլ տեսնում ես մի մարդ հեռացավ քեզանից։ Հետո երկրորդ մարդը հեռացավ քեզանից։ Հետո երրորդ մարդը հեռացավ քեզանից։ Մտերիմներ սկսեցին քեզ թողնել, ինչ որ բան ա կատարում քեզ հետ։ Դու ասում ես՝ ես կորչում եմ, բայց Սուրբ Հոգին ասում ա՝ սա հարության սկիզբն ա քո կյանքում։ Այսպես են մեռելների հարության ժամանակ ցանվում է ապականացում, հարություն է առնում անապականացու։ Մինչև ապականությունը մեջը չլինի, դու անապականություն ձեռք չես բերելու, չշփոթվես, ու սա երջանկություն է, որ դու սկսում ես տեսնել քո ապականությունը։ Հենց դու սկսում ես տեսնել, դու արդեն երջանիկ ես, դու արդեն հզոր ես, դու արդեն պաշտպանված ես, սա առաջի քայլն է հարության։ Իսկ այնտեղ առաջի քարակի մեջ մենք տեսնում էինք Փիլիպիից թղթի, որ եթեև որպեսի ճանաչեմ նրան, Պողոս ասում է ամեն բան աղբ համարեցի։ Դու նույնպես ամեն բան կյանքիդ մեջ աղբ ես համարում։ Ոչ թե ուրիշ մարդկանց, այլ քո կյանքի ամենաբարձր բաները աղբ ես համարում քո ձեռքբերումները, քո հնարավորությունները, քո ընդունակությունները։ Ուզում ես գեներալ լինես, ուզում ես մարշալ լինես, ուզում ես աշխարհի տեր լինես, քո ունեցած հնարավորությունները աղբ ես համարում։ Ինչպես գրված է այսպես, թե то что высоко у людей, то мерзость перед Богом. Они ж барцеры маткан зарач, они пихцы асу арач. Ев дуда са пихцы с хамарум, Христоси герасан с гитусюна церк берелу хамар. Ев а, харусян арачи кайле са апаканусуне. Еку орта, цанвуме анарганков, харусюне арнум парков. Инче анарганка, инче анарганка. Энтех, арачи каряки еку орхоска саэр. Ев անոր չարչանակներին մասնակից լինելը, առանց անարգանքի չարչանակ չի գալիս։ Մեկ էլ տեսում ես այնտեղ, որտեղ քեզ հարգում էին, այնտեղից եկավ հայհոյանք քո անունին։ Մեկ էլ տեսում ես այնտեղ, որտեղ քեզ փառավորում էին, այնտեղից եկավ անարգանք քեզ, ու դու մտածում ես ինչ կատարվեց, ինչ կատարվեց, ես ինչ փոփոխություն ա կյանքիս մեջ կատարվում։ Երկրորդ օրինաց գրքի մեջ 32 գլխում 11-րդ խոսքում գրված է, ինչպես որ արծիվը իր բույնը քանդում է իր ձկերի վրա եւ նրան ստանում է իր թևերի վրա, այդպես էլ Աստված Եհովան քեզ տարավ մենակ ու նրա հետ ուրիշ մեկը չկար։ Ես չէի հասկանում այս խոսքը, մինչև որ ես ուսումնասիրեցի կենթանական աշխարհը ու իմացա, որ արծիվը գիտակցված բարձր ժայռի վրա կառուցում է իր բույնը։ Եվ այդ բույնը, երբ որ ժամանակը գալիս է, որ իր ձագերը պիտի թրչեն, երբ որ արդեն փետուրներ ունեն, գալիս է բույնը իր սարկած քանդում է։ Ձագերի համար կատաստրոֆիկ վիճակ է, նրանք սովոր են այդ բույնի մեջ մնալու։ Սովոր են այդ բույնի մեջ մնալու։ Կանգնենք այստեղ։ Դու նույնպես ունես բույն։ Դու իբր գալիս ես ստեղծում ես շրջապատ։ Եվ շրջապատը մեզ քեզ շատ կոմֆորտաբելն է։ Շատ կոմֆորտն է։ Շատ լավ է։ Քույրեր, եղբայրներ, ընկերներ, ընկերուհիներ, մտերիմներ, մարդիկ, որոնց հետ կարող ես կիսվել։ Եվ հանկարծ մի օր արծիվը գալիս կանգնում է, սկսում է քանդել այդ բույնը։ Եվ քո արծիվ հայրը, քո Աստվածը քանդում է քո սրկած բույնը։ Ու դու մտածում ես, ես ով եմ ես, ես ոչինչ եմ, ես ինչ ա կատարվում ինձ հետ։ Բանից պարզվում է, որ Աստված քեզ պատրաստում է թռիչքի։ Դու պատրաստում ես ցավառնելու, բան պիտի կատարվի քեզ հետ, եւ նա քեզ ընդդեղից պարզապես ուզում է տեղափոխի։ Եվ ահա հայր արծիվը ձեռքը մեկնում է
Ներողություն, մայր արծիվը, այսպես թևը մեկնում է, սահրտում եւ ձախը բարձանում է մայր արծիվի մեջքին։ Այսինքն Սուրբ Օքին պատրաստում է քեզ, եւ Սուրբ Օքին քեզ բարձրացնում է երկինք, եւ մայր արծիվը իր ձախին բարձրացնում է երկինք։ Երբ որ բարձրացնում է երկինք, շատ բարձր մեջքի վրա շրջվում է, շատ դաշնորեն, եւ ձախը փոխվում է մոր մեջքից, ընկնում ներքև։ Իսկ հայր արծիվը հանգիստ թևերը բացած սավառնում է, երբ որ տեսնում է, որ ձախը չի հասկանում, որ թևերը պիտի բացի ու թռնի, նա 300-ից 320 կիլոմետր ժամանակությամբ սլանում է ներքև, թևը բացում եւ ձախին թևի վրա վերցնում, բերում է նույն ժայռի վրա դնում։ Այդպես էլ կամ ինչ որ ձախը սովորում է թևերը բացել, եւ ահա հաստատ բույնը քանդում է։ Կոբույնը քանդում է Սուրբ Օքին քեզ բարձրացնում, շատ բարձր ընդդեղից գցում։ Ոչ թե դու անարգված ես, ոչ թե դու ոչինչ ես, դու Քրիստոսի այլան գինն ես, բայց քեզ պետք է ընկնել, քեզ պետք է բարձունքից ընկնել, հանուն մի նպատակի, որպեսզի սովորես ճախրել Սուրբ Օքու ճախրանքով։ Դու պետք է կարողանաս սանես, Տերը քեզ սովորեցնում է Սասու դպրոցնա, ոչ Պողոս Առաքյալը քեզ կարող օգնի, ոչ Պետրոս Առաքյալը, ոչ քո Հովիվը, ոչ քո եղբայրը, ոչ քո քույրը, սա Աստված ճանաչողության հետ կապված process է, դրա համար երկրորդը սա է, Քրիստոսի ճանաչողներին մասնակից լինելը, ցանվում է անարգանքով, հարություն է առնում փառքով, մինչև անարգանքը չգա քո կյանքի մեջ, դու չես կարող ճանաչարանք տեսնես, չես կարող, չես կարող, ես սա քո կյանքի հարության ճանապարհի երկրորդ քայլն է։ Այսպես էլ հարության, մեռելների հարության ժամանակ ցանվում է ապականացու, հարություն է առնում անապականացու, ցանվում է անարգանքով, հարություն է առնում փառքով։ Տերը քեզ բերում է այդպես։ Երրորդ կետը առաջի քարակի սա է, որպեսզի ճանաչեմ անոր հարության զորությունը։ Երրորդ կետը այս մյուս քարակի հետևյալն է, ցանվում է տկարությունով, հարություն է առնում զորությունով։ Հիմա եթե ես ձեզ հարցեր տամ, ես ձեզ ասեմ, դուք պրոֆեսորներ եք դառնում, տեղ-տեղ այնպես եք վիճում, որ ես սկսում եմ կասկածել իմ այդ համոզման վրա, մեկ-մեկ զարմանում եմ, ասում եմ, կարող է Պողոս Առաքյալը գալ Պողոսին է հենց բացատրական տային իր թղթերի, որ Պողոսն է զարմացած մնար, ու մարդում չես կարողանում ապացուցես, որ ճիշտ չես մտածում, ամբողջ աստվածաշունչը վերցնելով, միացնելով իրար, ցույց ես տալիս, էլի մարդը մնում է իր հիմքի, որտեղ մարդը գիտի, որ ինքը ուշեղ է։ Մարդում չես կարողանում սա ապացուցես, չես կարողանում բացատրես, բայց խիստ կարևորը, որպեսզի դու տեսնես քո տկարությունը, այնքան կարևոր է քո տկարությունը տեսնես, որովհետև հռոմացի ստիղթը հենց այս նպատակով գրված է, որ ինչ խղճալի մարդ եմ ես, դու պիտի ասես սրան, մեծ նշանակություն ունի ես ինքը, դու պիտի գաս մի կետի, որ հասկանաս ինչ խղճալի մարդ ես դու, ինչու, որպեսի հետո գորաս, եւ ով կազատի ինձ ես մահվան մարմնից, այդ ժամանակ կլսես մի գեղեցիկ ձայն, ես կազատ եմ, ասում է Քրիստոսը, ես կազատ եմ, մինչև դու չզգաս քո տկարությունը, սա մեռելների հարության երրորդ կետնա, այսպես էլ մեռելների հարության ժամանակ ցանվում է ապականացու, հարություն է առնում անապականացու, ցանվում է անարգանքով, հարություն է առնում փառքով, ցանվում է տկարությունով, հարություն է առնում զորությունով։ Այստեղ է, որ դու սկսում ես, երբ որ դու քո զորությունը, տկարությունը ես տեսնում, երբ որ դու քո ունեցածը ոչինչ ես տեսնում, այստեղ է, որ քո կյանքում սկսում է արտաբերվել, արտահայտվել Սուրբ Օքու զորությունը, այստեղ է, որ դու դառնում ես նա, որի փորից կենթանի կյանքի ջրի գետեր են բխում, ոչ թե գետակներ, առուներ, այլ գետեր, Ամազոն, Նեղոս, Ենիսեյ, մեծ գետեր, մեծ գետեր, քո բերանից, քո փորից հոսում են սա և ժողովուրդները, որոնք ծարավ են։ Իսկ դու ինչ կարծիքի ես, ես ում մասին այսպես խոսում Եսայի մարգարեության 2:2-ը, ում մասին ասում եսպես, ես պիտի լինի օրերի վերջին տերոշ տան սարը, պիտի բարձանա սարերի վրա, ես ում մասին ասում, քո մասին ասում, քո մասին, այո, սարը Աստու խորհրդապատկերն է, բայց Աստված ումով արտահայտվում, քեզանով, քեզանով Աստված արտահայտվում, դու քեզ միջ ասնի, քո գործը չի, թե տերը ինչ անում քո կյանքում, միջ ասնի, եթե տերը քեզ բարձրացնում է, միջ ասնի քեզ, սուտ անարգանքը չի բերի փառքի, իրական անարգանքը կբերի փառքի, եւ դու որպես լեռ գրվածը ժողովուրդները հոսելով կգան դեպի տերոջը լեռը եւ կասեն գնանք Հակոբի տունը, որ մեզ սովորացնի տերոջ ճանապարհները, մարդիկ քո կարիք ունեն, որ քեզանով տերոջ ճանապարհները սովորեն,
Երկիրը կարիք ունի։ Ամբողջ երկիրը անապատա, պատրաստ է մեջի դեպ գետերը կլնելու իր մեջ, որտեղ ծարավը տոչորած է։ Եվ դու դառնում ես աղբյուր մեծ գետերի։ Եվ այսպես մեկ էլ կրկնենք, այսպես էլ մեռելների հարության ժամանակ ցանվում է ապականություն, հարությունը առնում անապականություն։ Ցանվում է անարգանքով, հարությունը առնում փառքով։ Ցանվում է տկարությունով, հարությունը առնում զորությամբ։ Եվ չորրորդ կետ։ Չորրորդ կետը այնտեղ, որպեսի ճանաչեմ Քրիստոսին, վերջնականություն կա։ Այստեղի չորրորդ կետը հետևյալն է։ Ցանվում է շնչավորը, հարությունը առնում հոգևորը։ Կանգնենք հոգևորի վրա։ Նայեք բարեկամներ, գրված է. Այլևս մենք ոչ ոքի չենք ճանաչում որպես մարմնի կողմանե։ Եվ եթե Քրիստոսին ճանաչում ենք մարմնի կողմանե, հիմա նրան է չենք ճանաչում որպես մարմնի կողմանե։ Հիմա ամեն բան նոր է։ Սա միացնենք մեկ այլ համար։ Ով որ շնացող կնոջ հետ միանա, նրա հետ դառնում է մեկ մարմին։ Ով որ Տերոջ հետ միանա, նրա հետ դառնում է մեկ հոգի։ Դու հոգի ես։ Հոգի, դու Քրիստոսի հետ դառնում ես մեկ ամբողջություն։ Ահա ինչ նշանակում ցանվում է շնչավորը, հարությունը առնում հոգևորը։ Եվ քո կյանքի մեջ հարությունը այսպես իրականանում է։ Այս կետերը հնարավորություն են ստեղծում, որպեսզի դու այդ նորոգված կյանք ունենաս։ Նորոգված կյանք երկրի վրա, միշտ ապի գնալու երկինք։ Դու այստեղ միսիա ունես կատարելու, դու այստեղ գործ ունես կատարելու, մեծ գործ, մի փախչի այստեղից, փախչելը հեշտ է։ Ամերիկա փախչենք, այնտեղ շատ են կերակում, լավ են կերակրում։ Փախչենք Ֆրանսիա, այնտեղի պասպորտը ամենտեղ ասնում է։ Գերմանիա գնանք, միակ կրեդիտորը այսօր Եվրոպայի Գերմանիան է։ Գնանք այնտեղ, Հայաստանի ցեխից լավ տեղ չկա։ Քո երկրից լավ տեղ չկա։ Օրհնվես դու քո երկրով։ Եթե կամարեր Արարիչ Աստվածը կամեցել է, որ այստեղի ստանդարտի մարդկությունը, մենակ ինքներդ մտածեք։ Հայ ժողովուրդ, լսեք ինչ եմ ասում ձեզ։ Եթե դուք Աստվածո շունչը կարդում եք, ապա կնկատեք ծննդոց գրքի երկրորդ գլխի 10-րդ խոսքը։ Գրված է, որ Եդեմից մի գետ է դուրս գալիս, որը 4 մասի է բաժանվում։ Եվ անունները ներկայացնում է երկու գետան հայտ է աշխարհի գիտությանը, բայց երկու գետը մեկը Տիգրիսն է, մեկը Եփրատը։ Եթե դուք քարտեզ ուսումնասիրեք, դուք կնկատեք, որ Տիգրիս եւ Եփրատ գետերի ակունքները գալիս են մինչև Արարատյան երկիրը, քո աշխարհը։ Այսինքն դերը հենց այնտեղից սկսեց դրախտը դնել եւ տարածել մարդկանց։ Պատմության կենտրոնում Աստված ոչնչացրեց աշխարհը եւ վերես նորեն տապանը նորից քո աշխարհում, նորից քո աշխարհի վրա դրեց ու նորից ստեղից տարածեց մարդկանց։ Դու ասում ես, որ Աստված չի փոխվում, ես էլ եմ ասում։ Պատմության վերջում, երբ որ 6-րդ դավաթը բարգության լցվի, երբ որ 6-րդ սկավառակը լցվի երկրի վրա, գրված է պիտի լցվի Եփրատ գետի վրա։ Ինչու? Որովհետև այնտեղ պիտի հավաքվեն դեմոնական զորություններ։ Այդ որտեղ է։ Այս աշխարհի մեջ, քո աշխարհի մեջ դեմոնական զորություններ պիտի հավաքվեն, որպեսզի գնան դեպի Սուրբ Երկիր պատերազմի։ Ժողովուրդ, 38-րդ գլխի 6-րդ խոսքում Եզեկիել Մարգարյան գրված է, որ այստեղից Թոր Գոմիտունը պիտի գնա այդ պատերազմի մասնակցելու համար Աստված ոչ անի։ Աստուծո դեմ դուրս գալու։ Այսօր դու մեծ դեր ունես Աստծո համար։ Մեծ դեր, դերը քո վրա մեծ հույսեր ունի, քո աղոթքները, քո հոգևորությունը, քո դիրքը։ Դու կարծում ես, որ քո այս փոքր աշխարհի մեջ գալիս են այդ սատանայի ծնունդները, այստեղ դնում են իրենց լոջաները։ Մասոնները բոլորը ձգտում են այստեղ։ Կաթոլիկ եկեղեցին գալիս է հոգևորության կենտրոնը Բևեռի տեղափոխում այստեղ, Հայաստան, ինչու՞։ Քո մեջ դեռ պահպանվել է այն, ինչի վրա Աստված հիմնվելով պիտի սկսի։ Վեր կաց քամի հյուսիսից և արի հարավից ու փչի իմ այգու վրա, ես պիտի տարածվի նրա անուշահությունները։ Երկերքով գիգ 4 գլուխ 16-րդ խոսք։ Պատնիմիս վետիր սիվերա, ի պրանիսի սյուգա, ի պավինա սադմոյ, ի պալյուցա արամատիվո։ Սա նշանակում է, որ արտություն պիտի սկսվի հյուսիսից, ու Աստված օրհնի մեր ռուս եղբայրներին, մեր ուկրաինացի եղբայրներին, մեր բելարուս եղբայրներին, ու Տեր օրհնի իրանց։ Ժողովուրդ, մենք պիտի վառվենք այդ արտությանը սпасելով, պիտի վառվենք այդ Տերոջը աղաչելով, այդ վերջին զրևների համար։ Երկիր մոլորակի վրա մեղքը այնքան հասունացել է, ժողովուրդ, որ խիստ կարիք ունի մեր։ Մեր կարիքը, քո կարիքը, դու խիստ կարևոր անձ ես։ Պատմության վերջում ես ապրում։ Այս պատմաբանության վերջավորության մասնակիցներից մեկը դու ես։ Թող Տերը օգնի, որ ընկալենք սա։ Թող Աստված օգնի, որպեսզի մեր մեռելների հարությունը իրականանա, որ մենք նորոգված կյանքով Սուրբ Հոգու այդ գեղեցիկ վենիես Սպիտովա Դուխա
Այսպես այդ վենը կը սկսած պարիմյանսկի վենը։ Փչոցը, այսպես սուր փոքու հանդարտ այդ շնչի ընթարկվելով այդ շնչով շարժվենք առաջ։ Այո զեփյուր, այո հովի անենք։ Տեր օրհնի ձեզ։ Շնորհակալ եմ, որ դուք կաք։ Շնորհակալ եմ, որ դուք կաք ձեր աղոթների համար։ Ես աղաչում եմ, նայեք այս խոսքերին։ Այս խոսքերը թող ձեզ ուշ տան։ Զորացեք Քրիստոսով։ Ու թող Աստված այս խոսքերը ձեր սրտին մեջ հանես դնի, որ դուք անդադար անհանգստանաք ու հասկանաք, որ սա հենց ամեն մեկիդ անհատապես վերաբերվում է, ու դուք մեծ փառքի տեր եք, որովհետև դուք հենց մեռելների հարության ճանապարհին եք, որ կետին եք, դուք որոշեք, գնացեք առանց, որպեսզի լրիվ կատարվի։ Թող Քրիստոսը օրհնի ձեզ։ Amen.